Եվս մի քանի օր եւ արունգիսացիլները Դավիթը կտեղափոխի արդեն մեծ ջերմոց, հետո մի մասը կվաճառի գյուղում, բայց արդեն բաց գրունտի համար։ Մինչ համա գյուղացիները կմշակեն հողամասերը, ինքը ջերմոցում կզբաղվի վարունգի բերքահավաքով, հենց այն ժամանակ, երբ շուկայում բանջարեղենը հազվադեպ է։ Սա գյուղին բավարարում է, ճիշտ է։ Նույնը հարևաններ կյաման հունցու պակասանում չի լինում, մի քաղաք։ Աշխատանքը նորմալ է, հանգիստ աշխատանք է, եկամուտը կա։ Հիմնականը ամառային սեզոնին բենքանում, լի առավոտ շուտ մեկ էլ իրիկվա հովին աշխատում ենք։ Մթերքի շուկայում բանջարեղենը կրկնակի պահանջված է, երբ քիչ է, մինչ այդ ու դրանից հետո թարմ բանջարեղեն ունենում են շատերը։ Այս հաշվառումով տնամերձ հողամասում կառուցված ջերմոցում մենատնտեսը լոբին արդեն ցանել է, տարիների փորձից գիտի մշակաբույսը շուկայում սկզբից թանկարժ է։ Լոբին միջև 1200-ից բան դեդ գնից սկսում ենք, ու կամաս-կամաս քանի գնում է, քանի բերք շատանում է, այսինքն գինը իջնում է։ Ջերմատունն ինքնաշեն է, բայց ահա ոռոգման համակարգը ժամանակակից։ Դավիթը հերթական տարին կիրառում է կաթիլային ոռոգման համակարգ, այսպես եւ բույսի սնուցումն է հեշտ եւ հասցեական ոռոգումն է ապահովված, հետո էլ ամռանը գյուղում ջրի պակաս է լինում, այսպես չի տուժում բույսը։ Կորուստ չինում, համ ջուրը քիչ է օգտագործվում, օրինակ դե իմ ջերմոցի մեջ ես 10 րոպե ժամանակը հերիքա վերսաղ ջերմոցը ջրեմ կաթիլայինով, բայց առով ջրելու համար դա 10 րոպեն կարող արվի կեսն է չէթա։ Բանջարեղենի մշակությունը ջերմոցում մենատնտեսն ավելի շուտ կսկսեր, եթե լուծված լիներ ջերուցման համակարգի հարցը։ Նոր ձեռք բերված վառարանն էլ նախատեսված է փայտի թեփի համար, առաջիկայում կպատրաստի երկրորդը, այն էլ ավելի մեծ, ու ջերմոցային տնտեսությամբ կզբաղվի կլոր տարին։ Եթե գոնե դեկտեմբեր, հունվար ամիսներին ջերուցումը տակություն տաս, 100%-անոց տարվա բոլոր ամիսներին կարիս ինչ ուզումս վաճառես։ Եվ վարունգ, եւ պամիդոր, եւ լոբի, եւ կանաչեղը։ Ջերմոցային տնտեսությունը Դավիթ Աղաջանյանի միակ եկամուտը չէ, տնամերձ հողամասում նրան այգի ունի, որտեղ անելիք միշտ էլ կա։ Հիմա չի ետում ծառերը, քանի որ արմատականներ են պետք։ Նպատակ ունի մեծացնել այգին, որովհետեւ նուրը մեծ պահանջարկ ունի, հատկապես Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանից գալիս առնում տանում են, մի մասը օրինակ ես էլ տանում Հայաստանի Հանրապետություն, այդտեղ էլ եմ վաճառում, բայց այդտեղ էլ հայաթում եմ վաճառում, հիմնականը մեծամասնությունը տեղում եմ վաճառում, ու վաճարքի համար էլ պրոբլեմ չի լինում, այնքան ուզողները շատ ունենում, որ երևի նորը չի հասցնում այդ մարդկանց բավարարել։ Դավիթը մասնագիտության մանկավարժ է, ուխտասարի միջնակարգի զինղեկն է, սեփական տնտեսությունը մանկավարժական գործունեությանը չի խանգարում, ասում է ամեն ինչ հասցնում է դասերից հետո և հանգստյան օրերին, եկամուտը եկամուտ, բայց նաև անձնական օրինակի իսկական մեթոդ աշակերտների համար, այնն է աշխատել և ձգտել ավելիին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։